Այսօրվա մեր խոսքը, ինչպես հաճախ մեզ հաջողվում է մի այսպիսի օրինակից պետք է սկսենք։ Այդ թաղամասում ասում է մի անաստված մարդ էր ապրում ու շատ հաճախ այդ տեղի բնակողներին ինչ էր անում, շփոթեցնում էր, փաստեր էր բերում, որպեսզի չկարողանան պատասխանեն իր անաստվածության հարցադրումներին եւ ուրախանում էր, հրճվում էր դրա մեջ։ Մի առիթով ասում է այդ անաստվածը հանդիպես մի տղա երեխայի ու այսպիսի հարցում խոսակցության մեջ բռնվեց։ Խոսակցությունը Աստծո մասին էր, եկեղեցու մասին էր, հավատքի մասին էր։ Եվ վերջապես այդ մարդը այդ տղային այսպիսի հարցում հարցրեց։ Ասես նայի շուրջ բոլորը տղաս, տես ինչքան ցավ ու տառապանք, ինչքան հարցումներ ու բարդություններ ու խորթ ու բորդ կա այս աշխարհում, ինչպես կարող է այս շփոթ աշխարհը քո ասած այդ հզոր Աստծո ձեռքի գործը լինի։ Միթե այս բոլորը չի ասում, որ Աստված չկա։ Տղան լսում էր իրեն։ Եվ որպեսզի այդ անաստվածը ավելի համոզի այդ տղային, հետևյալ առաջարկություն արեց։ Ասեց, ես քեզ մեկ հատիկ խնձոր կտամ, եթե դու կարողանաս ապացուցես ինձ, որ Աստված կա։ Տղան մտածեց մի երկվայրկյան ու պատասխանեց, ասեց, պարոն, ես Աստծուն հավատացող մարդ եմ։ Բերեք հարցադրումը այսպեսին դարձնենք, ես քեզի 2 հատ խնձոր կտամ, եթե դու կարողանաս ինձ ապացուցես, որ Աստված չկա։ Սիրելիներս, երբեք չշփոթվես, չխաբվես։ Բոլոր այնը այսպես կոչված գրագետները ու իմաստունները, որ փորձում են քո մոտ այդ տպավորությունը թողնեն, որ փաստեր ու փաստարկումներ ունեն գիտական, որ կարող են քեզի համոզեն, որ Աստված չկա, այդպիսի գաղափար չկա։ Այս օրինակը հիշիր եւ եթե պետք ունես նույնիսկ օգտագործիր։ Խանութ մտի, 2 հատ խնձոր գնի, տուր իրանը ու իրեն ասա, բերը հիմնական ապացույց, որ Աստված չկա։ Չգիտեմ քանիսդ եք լսել այսպիսի մի գիտնականի մասին, ֆրանսիացի Պասկալն էր 17-րդ դարաշրջանի, տաղանդավոր գիտնական է եղել, մաթեմատիկայի, քիմիայի, ես չգիտեմ այդ ժամանակվա բոլոր գիտության բնագավառներում այդ մարդը հայտնագործություններ արել։ Եվ Պասկալը մի հատ խոսք ունի, մեկ բառ, մի նախադասություն, ասում է ճշմարիտ ասում եմ, եթե բնության որևէ անկյուն որ ընտրես ու շադիր քննես ու զնես, կտեսնես Աստծո ձեռքի գործը։ Այսօր ուզում եմ ձեզ մի հատված ընթերցեմ, 2 հատված։ Եվ այսօր մենք բազում բան ունենք սովորելու Աստծո խոսքից, Աստծո ճշմարտություններից։ Եվ առաջի խոսքը, որ միասին պետք է ընթերցենք, գտնում է 2-րդ Թագավորաց 4-րդ գլխի առաջի համարում։ 2 Samuel chapter 4 verse 1. Let's start at verse 1 and then verse 4. Ժամանակի սղության համար ես ընդամենը 2 համար եմ ընտրել, որպեսզի ինձ ու քեզ համար նկարագրվի ու բացատրվի, թե այդ ժամանակահատվածը Իսրայելում ինչ էր տեղի ունենում եւ ինչ կատարվեց եւ ինչ հետևանք ունեցավ։ Ամեն մեկիս կյանքում ամեն օր ինչ-որ մի բան է կատարվում։ Միայն մի տարբերությամբ։ Ոմանքս երևույթը տեսնում ենք կամ բախտի կամ դժբախտության առումով եւ ոչ թե բերում ենք ամեն իրավիճակը Քրիստոս Հիսուսի շնորհքի մեջ, որ Տերը ամեն բան բարի գործակից կդարձնի բոլոր նրանց համար, որոնք իրապես Աստծուն սիրում ու նրան փնտրում են։ 2-րդ Թագավորաց 2 Samuel 4-րդ գլխի առաջի համարում այսպես են կարդում. Եվ երբ որ Սավուխի որդի Հեբուստեն լսեց Աբեների Քեբրոնի մեջ մեռնելը, ձեռքերը թուլացան եւ բոլոր Իսրայելը տագնապեցավ։ Բացատրեմ ինչ էր տեղի ունենում։ Հեբուսեթը Սավուղի որդին էր, թագավոր եղավ։ Աբեները նրա ամենակաջարի զորապետն էր։ Եվ որ նա նենգաբար սպանվեց,
Այսօրվա մեր պատմությունը չի։ Դա մի ամբողջ լրիվ ուրիշ թեմա է։ Երբ որ Նենգավար Աբեները սպանվեց, Էսեբուսեթը հասկացավ, որ իր ամբողջ զորությունը կորավ։ Եվ երբ որ թագավորն է տագնապում, ինչ է կատարվում, ամբողջ երկիրն է տագնապի մեջ։ Շփոթություն եկավ Իսրայելի թագավորության վրա։ Սա մի ժամանակահատված է։ 4-րդ համարը, որ ցեզ համար կընթերցեմ, դա այդ նույն ժամանակահատված չի, դա 15 տարի այդ ժամանակահատվածից առաջ է։ Եվ մի քիչ հետո դուք կհամոզվեք դրա մեջ։ Ոչինչ չի ասում, բայց հետո կհամոզվեք, որին ինչ որ ես ասում եմ, ինձնից չեմ հորինում։ 4-րդ համարն եմ ուզում ընթերցեք։ Եվ Սավուխի որդի Հովնաթանը։ Հույսով որ մեզանից գոնե մի քանիսս Հովնաթանի մասին ինչ որ բաներ կարդացել ենք եւ հիշում ենք նրա ով լինելը որպես աստվածապաշտ եւ ազնիվ մարդ։ Հովնաթանը Սավուխի տղան էր, ավակ տղան, առաջի թագաժառանգը, որ պետք է թագավորությունը Սավուխից հետո ժառանգեր որպես Իսրայելի թագավոր։ Ասում է եւ Սավուխի որդի Հովնաթանը մի տղա ուներ, ոտքերը կաղ։ Եվ հիմի հարց է առաջանում, արդյոք այս տղան ոտքերը կաղ էր ծնվել, ոչ, բացատրություն է տալիս։ Ասում է ոտքերը կաղ էր այս տղայի, որովհետև մի տղա ուներ ոտքերը կաղ, որ երբ որ, սա լրիվ ուրիշ հատված է նկարագրում, Սավուխի եւ Հովնաթանի լուրը Հեզրայելից եկավ, Սավուխը եւ Հովնաթանը դուրս եկան պատերազմի թշնամու փղշտացիների դեմ եւ այդ պատերազմում պարտվեցին եւ պարտությունը խոր ու ցավալի էր։ Այդ պատերազմում Սավուխը եւ իր ազնվազարմը տղան Հովնաթանը իրենց կյանքը տվեցին պատերազմի դաշտում։ Այդ տխուր լուրը եկավ ու հասավ Պալատ։ Այդ ժամանակ Պալատում այդ ժամանակները գիտեին, եթե թագավորը ընկավ, ամբողջ թագավորությունը ինչա տակնու վրա է լինելու։ Նոր թագավոր ու նոր օրենքներ, նոր կառույց։ Հին թագավորը ու հին թագավորի ամեն մի թագաժառանգը, ամեն մի հարազատ ու բարեկամը, գիտեք ինչի մեջ էր։ Մահվան վտանգի մեջ։ Դա էր այն ժամանակվա կարգը, դա լիներ Իսրայելում, թե կողքի պետություններում, ամեն ուր նույն վիճակն էր։ Այսօր մի քիչ կարգերը տարբերվել է, բայց եթե ուշադիր նայես, արմատները դեռ պահպանվել է։ Երբ որ մեկը ընտրվում է, անցյալին ինչ անում, անverջ կործանում է, ինչի համար, որպեսզի իր կեղտերը ծածկի։ Այն ժամանակ այդքան նուրբ նրբակեղ քաղաքականություն չկար։ Այն ժամանակ բիրտ կյանք էր։ Եվ երբ որ նոր թագավորը գալիս էր, հին թագավորի բոլոր զավակները ինչ էին, մահվան պատժի էին ենթարկա։ Ու ասում է, երբ որ Սավուխի եւ Հովնաթանի մահվան գուժը եկավ ու ներս մտավ Երուսաղեմ ու Պալատ, այն ժամանակ ասում է, Հովնաթանը մի տղա ուներ, ոտքերը կաղ։ Երբ որ Սավուխի Հովնաթանի Հեզրայելից եկած նա 5 տարեկան էր, երբ որ այդ տխուր լուրը եկավ, այս տղան 5 տարեկան էր։ Եվ նրա դայակը նրան առավ եւ փախավ։ Ուր էր փախնում։ Փախնում էր դուրս գալու Պալատից, գնալու ինչ որ մի գյուղ, մի վայր, թեկուզ թշնամու կողմը։ Դայակը Պալատում փողոցից անցնող պատահական կանանց չէին ընտրում։ Դայակը իր կյանքով խոստանում էր, որ մինչև իմա հավատարի մնա այդ ընտանիքին։ Եվ երբ որ դայակը լսեց այդ տխուր լուրը, նա մեկ բան գիտեր. այս 5 տարեկան երեխային ինչ է սպառնում, մահ, որ չի կարող ինք իրեն պաշտպանի, 5 տարեկան երեխա։ Ասում է ինչ արավ, մի երկվայրկյան իր թևի տակ առավ ու վաս տվեց դեպի դուրս։ Բայց դժբախտաբար այդ հերոսությունը այդ դայակի կողմից
տխուր արդյունք ունեցավ։ Այդ ընթացքում, երբ դուրս գալով վազ էր տալի, որ մի երկվայրկյան շուտ դուրս գա այդ Երուսաղեմից, այդ պալատից, այդ վիճակից, իր ձեռքից վայր գցեց 5 տարեկան տղա երեխեքին եւ այդ տղա երեխու 2 ծնկներն էլ ջարդվեց։ Եվ այդ տղան 5 տարեկան հասակից մնաց կախ։ Ոգենք միջև այստեղ։ Անցան տարիները։ Այս տղան, որ մի քիչ հետո կծանոթանանք իրեն անունով, հասակ առավ, ամուսնացավ, նույնիսկ մի տղա երեխա ունեցավ։ Նա ապրում էր հեռու Երուսաղեմից, մի խղճուկ գյուղաքաղաքում, մի անորոշ ինչ-որ մարդկանց ծառայության տակ։ Հիշեք, նա ծնունդով ով էր, պալատական, թագաժառանգ, ուր էր հայտնվել, մի խղճուկ գյուղաքաղաքում։ Հիմի բաց անենք դարձյալ երկրորդ Սամուել, Second Samuel, երկրորդ թագավորած 9-րդ գլուխը։ Եվ պետք է ավելի մանրամասը ծանոթանանք այդ անձնավորության հետ, թե ինչ տեղի ունեցավ նրա կյանքի հետ։ Երկրորդ թագավորած 9-րդ գլուխը։ Եվ Դավիթն ասեց, եւ երբ որ Դավիթն ասեց, արդեն Դավիթը ինչ էր։ Դավիթը Իսրայելի թագավորն էր։ Եվ Դավիթը ասեց. արդյոք Սավուխի տանից մնացած մարդ կա։ Երբ որ սովորաբար նոր թագավորները հարցում էին հարցնում հին թագավորից մնացած թագաժառանգների մասին, նրանք միանշանակ մտածում են ինչ, նրանց ոչնչացնելու համար։ Երբ որ սատանան մեզի ընտրում է մեզի ոչնչացնելու համար, չխաբվես։ Երբ որ ես ու դու ես աշխարհի հետ գործ ունենք, այս աշխարհում իշխան կա ու նրա անունը սատանա է։ Երբ որ մենք երկնային թագավորության հետ գործ ունենք, այդ թագավորության թագավորը Քրիստոսն է, ու ես ու դու այդ Քրիստոսի հետ գործ ունենք։ Երբ որ թագավորը կանչեց ու հարցում հարցրեց իր ծառայակիցներին, իր պալատականներին, հարցումը հետևյալն էր. Սավուխի տնից մարդ կա։ Այդ պալատականների մեջ միաժամանակ նման մի հատ գաղափար առաջացավ։ Դավիթ ուզում է ոչնչացնի, մինչև վերջի մարդը Սավուխից մնացած։ Գիտեք ինչի, որովհետև հիմք կար, որովհետև Դավիթի ամբողջ կյանքի ընթացքում Սավուխը նրան հետապնդեց, որպես ինչ անի, որպեսի նրան պարգևատրի, ոչ, որպեսի նրա գլուխը մարմնից առանձնացնի։ Երբ ես ու դու աշխարհում ենք, չարությունը չարությունով էին պատասխանում, բամբասանքը անեծքով, հայոյությունը ծեծով, երբ որ հավատքի եկանք, վայ մեզի, որ մեր կյանքում ոչինչ փոխված չլինի։ Որտև դա միանշանակ խոսում է այն մասին, որ կարևոր չի, թե դու ինչքան ես բարձր աղաղակում քո աղոթքիդ մեջ։ Կարևոր չի, թե ինչքան ես ուզում կողքինիդ համոզես, որ հոգևոր ես։ Քո կյանքիդ ապրելակերպը միանշանակ խոսում է քո հնի ու քո նորի մասին։ Դավիթը երբ որ կանչեց ու հարցում հարցրեց, ես կարծում եմ, որ պալատականների մեջ եղած մեծամասնությունը մտածեց Դավիթը իր վրեժն է ուզում լուծի Սավուխի ողջ գերդաստանից։ Ու հիմի շարունակությունը կարդակ։ Եվ նրա եւ ասեց. արդյոք Սավուխի տանից մնացած մարդ կա, որ նրան բարերարություն, հասկանում եք ինչա, բարիք գործեմ նրան, բարերարություն անեմ, հանուն ինչի, հանուն Հովնաթանի։ Մի քիչ առաջ հիշում եք, ասեցի Հովնաթանը, դա այն մի ազնիվ անհատականություն էր, որ Սուրբ Գիրքը շատ գեղեցիկ նկարագրել է, եթե դու ծանոթ ես նրա կյանքին, բայց այսօրվա մեր նյութը չի։
Եվ Սավուխի տնից Սիբա անունով մի ծառա կար, եւ նրան կանչեցին Դավիթի մոտ, եւ թագավորը նրան ասեց. Սիբան դու ես, եւ նա ասեց. ծառատ եմ։ Եվ թագավորն ասեց. Սավուխի տնից մնացած մարդ չկա։ Ուշադիր հետևեք։ Եվ նրան Աստծո ողորմությունը անեմ։ Լսում եք ինչ անում։ Ճշտում ամցնում Սիբայի մտքի մեջ, որ Սիբա իմ փափագածս ոչ թե ոչնչացնելն է, այլ ապրեցնելը ու ոտքի կանգնեցնելն է։ Եվ Սիբան ասեց թագավորին. Հովնաթանից ոտքերը կաղ մի որդի կա տակավին։ Սիբան մարդ էր, եւ Սիբան դեռ չհամոզվեց Դավիթի ասած բարերարության ու ողորմության վրա։ Եվ առաջի բառը ու ներկայացումը այդ անհատի մասին ոչ թե անունն էր, տեղը ու վայրը, այլ որ կաղա, խեղճա, աղքատա ու ողորմելիա, խղճա իրան։ Մենք շատ հաճախ մեր Աստծուն այդ ձևով ենք մոտենում։ Տեր ասում է սիրում եմ քեզ, իսկ ես ու դու Տիրոջ ասում ենք Տեր ողորմելի եմ, ցավա, տարտանգա, նեղությունա, դժվարությունա, պակասությունա, խեղճությունա։ Մենք փորձում ենք մեր խղճուկ մտապատկերի մեջ Աստծո խիղճը շարժելու։ Սիբան փորձում էր Դավիթի խիղճը շարժեր, որ այդ մեկ անհատը, որ մնացել էր Սավուխի ընտանիքից, հանկարծ նրան վնաս չպատճառեր։ Չնայած Դավիթը երկու անգամ ասեց ու շեշտեց, որ իմ նպատակը ու իմ փափագը, իմ ցանկությունը եւ իմ շնորհքը, որ ոտքի կանգնեցնեմ։ Ես ու դու սրտի ցավով հաճախ այս անձնավորության նման, Սիբայի նման դեռ կասկածում ենք Աստծո սիրո վրա։ Մտածում ենք, եթե տրտնջամ, եթե ողբամ, եթե աղաղակեմ, Տիրոջ խիղճը կշարժեմ։ Չիմանալով, որ նրա սերը անմահության սեր է։ Սեր էր, երբ ես ու դու նրան թշնամի էինք, երբ նրան անտեսում էինք ու արհամարում, երբ նրան ծաղրում էինք ու նրա կողքով անցնում։ Ինչքան առավել ևս այս օրը, որ ես ու դու ընտրել ենք, որ մեր հոժար կամքի մեջ գալու ու նրա հետ դեմ առ դեմ հանդիպելու։ Եվ թագավորը նրան ասեց. նա ուր է։ Եվ Սիբան ասեց թագավորին. ահա նա Լագաբարումը Ամիելի որդի Մաքիրի տանն է։ Ինչ որ մի մարդու տանը, թագավորի զավակը, թագաժառանգը, ինչ որ մի խղճուկ գյուղաքաղաք Լագաբարում, ոչ միտեղ չես կարդացել ու չես էլ կարդա։ Ինչ որ մի Միքիա կոչված մարդու տանը մի կերպ ապրում է, իր գոյությունը մի կերպ քարշ տալով։ Եվ Դավիթ թագավորը մարդ ուղարկեց եւ նրան Լադաբայից Ամիելի որդի Մաքիայի տանից առավ, եւ Սավուխի որդի Հովնաթանի որդի Մեմփոբեստեն առաջի անգամ ծանոթանում ենք այս կաղ երիտասարդի հետ։ Մեմփոբեստեն Դավիթի մոտ եկավ եւ երեսի վրա վայր ընկավ եւ խոնարհություն արավ, եւ Դավիթ ասեց. ով Մեմփոբեստը, եւ նա ասեց. ահա ծառատ։ Եվ Դավիթը նրան ասեց. մի վախենար։ Հետաքրքիր բառ է, չէ՞։ Ուրիշ էլ որտեղ եք լսել։ Ես ուրիշ տեղ էլ եմ լսել։ Երբ որ Հիսուսը իր աշակերտներին ասեց. մի վախենաք, ես ձեզ հետ եմ։
Եվ Դավիթն ասես մի վախենա, որովհետև քո հոր Հովնաթանի սիրո համար քեզ անպատճառ, գիտեք դա ինչ է, որ պայման չկա, որով Մեմփոբեսթ է, դու ոչինչ ինձի պարտական չես տալու, որ ես այդ մեկը առնեմ ու քեզի 100-ը վետադարձնեմ, դու դատարկ ձեռքով գգաս ու ես քեզի լիքը կլցնեմ, սա էր Դավիթի ասածը, և նրա խոսքը, այո, և ամեն եղավ Մեմփոբեսթեի կյանքում, անպատճառ բարություն պիտի անեմ և քո հոր Սավուխի բոլոր արտերը քեզ վրա պիտի դարձնեմ, ամբողջ Սավուղի թագաժառանգуть, ամբողջ հարստությունը, ամբողջ ունեցվածքը, որ բնականաբար անցնում էր Դավիթին, որտև նա էր նոր թագավորը, ասեց մինչև վերջի հատիկը, մասը ու բաժինը քեզ պիտի տամ, ով Մեմփոբեսթ է։ Նա մի երկվայրկյանում ոչնչությունից դարձավ Երուսաղեմի մեջ ամենամեծահարուստներից մեկը, Սավուխի ողջ հարստությունը մի երկվայրկյանում փոխանցվեց այդ կախ, այդ անտեսված, նրա մասին ամբողջովին մոռացված Մեմփոբեսթեին։ Ինչ-որ նմանություն կա, երբ ես ու դու այս աշխարհում մեղքի ստրկության մեջ գնում ենք դեպի անմահության կորուստը։ Ու երբ որ Տերը հայտնվեց մեր կյանքում, նրա խոսքը ինչ էր։ Ես եկա, որ կյանք ունենաս և էլ ավելին ունենաս, մինչև հավիտյան ունենաս, ինձ հետ ունենաս, թագավորության մեջ ունենաս։ Եվ դրանով չավարտվեց Դավիթը, արած արդեն մեծ բարեգործություն էր, բայց Դավիթը շարունակեց ասեց, և դու, ով կաղ, անտեսված, ոչինչ հասարակության կողմից, այսուհետև, ասում է, դու պիտի միշտ իմ սեղանի վրա հաց ուտես։ Դա գիտեք ինչ էր նշանակում։ Թագավորի սեղանին նստում էին միայն իր հարազատ տղաները ու աղջիկները, մեկ էլ այն ամենահավատարիմ բարձր պաշտոնյա իշխանները։ Սա էլ է ինչ-որ մի բանի նմանվում, որ երկինք ու երկիր ստեղծող Աստվածը եկավ մեր կյանքի մեջ, որ ոչ թե Տեր լինի մեզ, այլ հայր։ Որտեղից գիտեմ, Քրիստոս ասեց աղոթք սովորացնեմ ձեզ, ու ամեն անգամ երբ որ աղոթքի գկաք, հետևյալ աղոթեք, ով Տեր, ոչ, ով հայրը, որ երկնքումն ես։ Քրիստոսը եկել էր, որ մեզ ծանոթացներ ոչ թե տերերի Տեր, այլ մեզ սիրող հոր հետ։ Դավիթը այդ կաղ ու ոչնչացած Մեմփոբեսթեին նստացեց իր կողքը սեղանին, ոչ թե մի անգամ, այլ ասես, քանի դեռ դու կապրես, դու իմ սեղանից պիտի հաց ուտես։ Ու ասում է, այդ օրվանից այդ Լիբադայա, այդ գյուղաքաղաքից ասում է Մեմփոբեսթեն տեղափոխվեց Երուսաղեմ, որպեսզի ամեն օր Դավիթ թագավորի հետ սեղանի նստի։ Տերը մեզ կանչեց այդ դժոխքային մեղքի մեջ թաղված աշխարհից
ու բերեց իր թագավորության մեջ, որպեսզի ամեն օր ես ու դու նրա հետ սեղանի նստենք։ Եվ նա, այսինքն Մեմփոբեստեն, խոնարհություն արեց եւ ասեց, ու շատ իր հետևիր թե ինչ է ասում, ծառատ ով է, որ ինձ պես մի մեռած շան վրա նայեցիր։ Սա գիտեք ինչ է ասել։ Սա մի բառով կարելի ասել։ Եվ դա կոչվում է շնորհք, grace։ Միայն շնորհքն է, որ կարող է մի երկվայրկյանում այդ ամբողջ անջրպետը, այդ ամբողջ դառնությունը, այդ ամբողջ թշնամությունը, այդ ամբողջ մեղքը ու ստրկությունը ջնջել։ Շնորհքն է, որ կարող է թշնամուն, որ ես ու դու էինք, ոչ թե բարեկամ, այլ որդի դարձնել։ Այդ շնորհք բառը սատանայի համար մի անտանելի խոսք է։ Սատանայի ողջ նպատակը, որտեվ գիտի, որ ես ու դու միս ու արյուն ենք զգացում, որպեսի ամեն կերպ ինձ ու քեզի խափի եւ ինձ ու քեզ վախեցնի, ճնշի ու ինձ ու քեզ համոզի, որ ես ու դու Աստծո շնորհքի մեջ ոչ մի բաժին չունենք։ Բայց այն ինչ որ ավետարանը եկավ ինձ ու քեզ քարոզելու, դա կլոն չէր, դա փիլիսոփայություն չէր, դա շնորհք էր։ Ավետարանը Քրիստոսի շնորհքի is a gospel of grace։ Շնորհք, որ այսօր ես ու դու կանք ու մնում ենք ու կոչվում Տիրոջ երկինք ու երկիր ստեղծող Աստծո որդիները, թագաժառանգները, երկնային թագավորության մասը ու մասնակցողները։ Շնորհքը այլ կերպ ասած գիտեք ինչ է, այն որ դու չես աշխատել դրա համար, այն որ դու արժանի չէիր դրան, այն որ դու ոչ մի կերպ քո ամբողջ կյանքում չես կարող վերադարձնես, այսինքն վճարես, դա կոչվում է շնորհք։ Մեմփոբեստեն ոչ մի կերպ չէր կարող այդ առատության ու շնորհքի համար Դավիթից ստացած հետ վերադարձներ։ Նա արդեն կորցրել իր ամբողջ հույսը այս հասարակությունից։ Շատ հաճախ որպես հավատացյալ սրտի ցավով մենք անընդհատ դոփում ենք, այսինքն նույն տեղը մնում ենք ինչ, անընդհատ մեր մեջ ինչը վերլուծելու, փրկված եմ, փրկված չեմ, փրկված եմ, փրկված չեմ, փրկված եմ, փրկված չեմ, մեղքը շնորհք, իսկ երբեք առիթ չենք տալիս, որ փրկությունից այն կողմ եղած շնորհքի կյանքը ապրենք։ Սատանան ուզում է մեզի գամի, դոփի, մեզի տեղում պահի, որպեսզի այն առատությունը, որը փրկությունից այն կողմ է, ես ու դու չտեսնենք, ես ու դու չճաշակենք, ես ու դու չառնենք, որտև շնորհքի մեջ առատություն կա, շնորհքի մեջ ողորմություն կա, շնորհքի մեջ կյանք կա, հույս կա, ուրախություն կա, որ հաճախ ես ու դու կորցնում ենք, պակասում ենք, տկարանում ենք, կասկածում ենք, բողոքում ենք, տրտնջում ենք, ողբում ենք, դառնում ենք։
Երկու համար եմ ուզում արագ շնորհքի հետ կապված նոր կտականից ընթերցենք, որպեսզի հասկանանք շնորհքը ամենուր էր։ Շնորհքը Ադամից Եվայից ու շնորհքը մինչև աշխարհի վերջը, որ մի քիչ հետո ես ու դու համոզվենք դրա մեջ։ Ուրեմն երկրորդ Տիմոթեոս 2 Timothy chapter 2 verse 1 2 Timothy chapter 2 verse 1 երկրորդ Տիմոթեոս գիրք, երկրորդ Տիմոթեոսը, որը Պողոս առաքյալի վերջի թղթերում է, երկրորդ Տիմոթեոս երկրորդ գլուխ առաջի համա, եթե չես գտե ժամանակի սղությամբ ուշեմ, որ լսես, արդ դու իմ որդիակ, զորացիր այն շնորհքովը, որ Քրիստոս Հիսուսումն է, զորացիր այն շնորհքովը, որ Հիսուս Քրիստոսումն է։ Սա ով էր Պողոսը ում էր խորհուրդ տալիս Տիմոթեոսին, խորհուրդը ինձ ու քեզ համար է, որ ես ու դու միակ միջոցը զորանալու եւ մնալու ու հարատևելու ու հաստատվելու ու չկասկածելու ու չբողոքելու ու չտրտնջելու ու երես չդարձնելու ու չգնալու ու Աստծո փառքից ու շնորհքից չպակասելու, սա է, որ Տիրոջ շնորհքի մեջ զորություն կա։ Տիրոջ շնորհքի մեջ զորություն կա։ Գիտեք, այս մեր ողջ Աստվածաշունչը ավարտվում է Հայտնության գրքով, պետք չունեք բացել։ Հայտնության 22-րդ գլխի 21-րդ խոսքը հետևյալն ասում է, թող որ Քրիստոս Հիսուսի շնորհքը ձեզ բոլորի հետ լինի, այո եւ ամեն։ Սա է, սրանով Աստված ավարտում է իր խոսքը այս երկրագնդի վրա, ինձ ու քեզ։ Ինչ խոսքով, շնորհքի խոսքով, իր որդու միջոցով տրված ինձ ու քեզ։ Վաստակել ենք, կարող ենք վաստակել, կարող ենք ինչ-որ ձևով փոխարինել, ո ոչ, շնորհքը տրվում է Քրիստոսի կյանքի գնով։ Եվ ես ու դու առնում ենք ու վայելում այնքան շատ, որպեսզի առանց վախի ու կասկածի, առանց երկմտելու ու բողոքելու, առանց տրտնջելու ու աղաղակելու, վկայենք այդ շնորհքի ավետարանը այս աշխարհում։ Գիտեք, ուզում եմ արագ մի քանի վերլուծություն ունենք։ Դավիթը դարձավ թագավոր, պալատի մեջ նստած ու խորհում է։ Գիտեք ինչ է մտածում։ Ես կասկած չունեմ, որ այդ էր մտածում, որովհետև այլ կերպ մտածողը չէր կարող իրանից շնորհք բխեր։ Նա մտածում էր, հետ էր գնում իր կյանքի օրերի մեջ ու հիշում էր այն օրերը, որ ինչ էր ինքը, ընդամենը չոբան, հովիվ, ոչխար, ուլ, այծ սարերի վրա պահում։ Գիշերները այդ թփերի տակ էր քնում ու իր կյանքը սկսել էր այդպես ու լավագույնս այդպես էլ ավարտելու էր։ Իսկ հիմի ինքը ով է, առաջին մարդը, ողջ Իսրայելի թագավորը, ինչ կարող էր մտածել, ճարպիկ էի, փախցրեցի, I was in a right time, in a right place, այդ ասում չէ աշխարհը, ոչ, նա միանշանակ ասում էր, այս ամեն ինչ, որ տրվեց ինձ, Աստծո շնորհքն էր։ Գիտեք ուրիշ որտեղից գիտենք, որ այդ բոլորը ինքը տեսնում էր Աստծո շնորհքի մեջ, հիշիր թե ինչ եմ ասում, գիտեք ով կարող է շնորհի, ով որ շնորհվել է։ Նա ճաշակել էր Տիրոջ շնորհքը ամբողջ առատության մեջ, դրա համար դու կարողացավ Աստծո շնորհքի մեջ ոչ միայն սավուխի արարքները ներելու, այլ Հովնաթանի սիրո համար մեմփոբեստեին լավագույնս մատուցելու։ Մենք մտածում ենք, այդ շնորհ կոչվածը մենք որտեղից գտնենք։ Դու պետք չունես գտնես, շնորհքը կմանակալի որ քեզ գտնի։ Մենակ սրտի ցավով այսօր մարդկությունը այդ շնորհքից փախնում է։
Երբ որ նրանց պատմում ես Աստծո սիրո մասին, նրանց մոտ սատանան այն պատկերացումն է ստեղծում, որ նրանք Աստծո համար պետք է սարեր տեղաշարժեն։ Իսկ Աստված ասում է. ամեն բան, որ պատրաստել եմ քեզ համար, շնորհված է քեզ, ծրի է տրված։ Եթե այս խոսքը երբևիցե որևէ մեկ էս եկեղեցուց դուրս կլսի, թող իմանան։ Տերը ոչ քո գումարն է ուզում, ոչ քո հասարակական դիրքը, ոչ քո գիտությունը, ոչ էլ իմաստությունը։ Տերը ուզում է առնես իր շնորհքը եւ ուրախանաս իր մեջ։ Կյանքը տեից է սկսում։ Տերը ոչինչ չի ուզում ինձնից քեզանից։ Նա ուզում է ճանաչես իր ծրի տրված շնորհքը եւ այդ շնորհքի մեջ ուրախանաս։ Ով էր Մեմփոբեսթեն։ Ազգի կողմից անտեսված էր, ինչ որ մեկը հիշում էր, որ Սավուղից ինչ որ մի թագաժառանգ, ոչ մեկը։ Ում պետք կներ այդ կաղ ոտքերով։ Առավել եւս երբ Սավուղը արդեն իր կյանքը զոհել էր պատերազմի դաշտում։ Գիտեք մարդկությունը ինչպես է։ Մարդկությունը միշտ ուժեղի կողմն է, հարուստի կողմը։ Մտածում է ինչ որ մի բաժին կառնի, ինչ որ մի բան կփախցնի։ Մոռանալով, որ աշխարհի ամենահզորը եւ աշխարհի ամենահարուստը այսօր իրեն հրավերք է ուղում։ Եկ ինձ մոտ ով հոգնած ու բեռնավորված, եւ ես քեզի հանգիստ պիտի տամ։ Ոչ մի պատճառ չկար, որ այս երկրագնդի վրա ինչ որ մեկը այդ կոտրված, այդ կաղ, այդ արդեն անտեսված Մեմփոբեսթեի մասին հիշեր նույնիսկ։ Բայց զարմանալի ցևով եկեք ու տեսեք, միշտ այնպես չի, ինչպես ես ու դու տրամաբանում ենք։ Շնորհքը մեր տրամաբանությունից դուրս մի հասկացողություն է, որ հավատքով դու առնում ես, ուրախանում ստացածիդ մեջ Քրիստոսից տրված քեզ։ Սատանան ուզում է, որ ամեն կերպ մեզի սահմանափակի մեր տրամաբանության մեջ, մեր մտքի, մեր մտածելակերպի, եւ երբ որ դու սահմանափակվում ես, էլ ոչինչով չես տարբերվում ես աշխարհից։ Բայց երբ որ երեխա ես դառնում, ու մանկաբար, ինչպես մանուկը իր հորից կառնի շնորհք, ես ու դու էլ առնում ենք մեր երկնային հորից շնորհք։ Չենք վերլուծում։ Չենք նայում տեսնենք մեր պապերը քանա էին դրա համար մեզ շնորհվում։ Չենք մտածում երեք ինչ որ մեկին օգնեցի, այն օրը եկեղեցում ծառայություն արեցի, այն օրը մեկին ժպտացի, այն օրը մեկի ձեռքը բռնեցի ու փողոցից անցկացեցի, այլ մտածում ենք, որ սա Քրիստոսի շնորհքն է եւ ես ընդունում եմ ամենայն ուրախությունով եւ հավատքով։ Իշիր շնորհքի մասին, երբ որ էլ չես կարող հավատքիդ կյանքի մեջ քայլելու, շնորհքին վստահիր։ Երբ որ հավատքդ է պակասում, շնորհքին վստահիր։ Երբ որ տկարանում ես, Քրիստոսի շնորհքին վստահիր։ Հիշում եք այդ մեկ ընկած, պակաս ու խեղճ ու մոլորված ոչխարի մասին, Քրիստոսի շնորհքն էր, որ իր ուսերի վրա առավ ու տարավ այնքան ժամանակ, մինչև որ այդ մոլորվածին իր տեղը հանգիստը հասցնելու։ Մեմփոբեսթեի կյանքում ոչ միայն իր ոտքերն էր ջարդված, այլ իր կյանքն էր ջախջախվել։ Նա վերջը մարդ էր զգացում, նա միշտ ու հաճախ ինքն իրեն հարց էր տալիս. ինչու ինձ հետ ծնվեցի թագաժառանգ, իսկ հիմի որտեղ եմ գտնված։ Մի անորոշության մեջ, մի աղքատության, մի տկարության մեջ։
Նույն հարցում ամեն մեկիս կյանքում եկել է ու դեռ կգա։ Երբ որ մեր կյանքի անիվը այսպես ասած հաջողակ չի պատտում, եւ ես ու դու բնականաբար հարցում ենք հարցնում, ինչու։ Եվ այդ ինչուները երկու ճանապարհ ունի մեզ տանելու։ Դեպի կործանում, դեպի անհուսություն ու դեպի մահ։ Իսկ այդ մյուս ճանապարհը ու ընտրությունը դեպի կյանք ու հավիտենականություն։ Երբ վստահում ես, որ քո ինչուների համար Տերը պատասխան ունի։ Մեմփոբեստեն իր ամբողջ կյանքում մտածեց. «Էս ինչ եղավ իմ կյանքս»։ Ու այսպես էլ անտեսված ազգից, ընտանիքից ու ժողովրդից, նույնիսկ ամենամոտիկից ու հարազատից ես պետք է գերեզմանը մտնեմ։ Ու հանկարծ նրա կյանքում հայտնվեց ով։ Դավիթը։ Ինչ որ նմանություն չեք տեսնում իմ ու քո կյանքում, երբ Քրիստոսը հայտնվեց, որպեսի մեր խավարը լուսավորի, մեր դառնությունը քաղցրության փոխի եւ մեր ինչուներին հատ պատասխան տա։ Այս մասին արդեն ասացինք, he born in a royalty, but that time take all his dreams. Նա կորցրեց ամեն ինչը։ Բայց զարմանալի ցևով Դավիթը Աստծոց շնորհվածը շնորհք առածը շնորհել գիտերը կանչեց գտավ ու նրան որտեղ բերեց, որտեղ որ նա արժանի էր, պալատ։ Մենք որպես մարդ հաճախ մոռանում ենք, որ մեր մեջ կա այսպիսի մի մասնիկ, կոչվում է հոգի։ Երբ Աստված ստեղծեց Ադամը ու Եվան, նրա ցանկությունը ու փափագը, նրա նպատակը, որ նրանք մնան այդ անմահության մեջ, այդ դրախտավայրում ու նրանց հետ ամեն օր տերերի տերը հանդիպում ունենա։ Բայց դժբախտաբար մարդը մեկ ուրիշ ճանապարհ ընտրեց։ Եվ Աստված եկավ մեր կյանքում իր որդին բերելով, որպեսզի մի անգամ եւս շնորհքը բացահայտի ինձ եւ քեզ եւ համայն մարդկության համար։ God's grace, Աստծո շնորհքը միայն չէ, որ մեզ մեղքից, ըստրկությունից, տկարությունից, շղթաներից ազատագրեց։ Նա մեզ ոչնչությունից հանեց ու մեզ Աստծո որդի կանչեց։ Նա մեզի մտցրեց իր թագավորությանը մեջ, այդպես է ասում, չէ՞, երկնային թագավորությունը կսկսի որտեղից երկնքում, ոչ երկրում։ Եվ ամեն Քրիստոսի շնորհքը առածը այդ թագավորության մեջ, այդ թագավորական պալատներում է ապրում։ Եվ հավատում է իր հոգու խորքում, որ նա Աստծո զավակ է, Աստծո բաժին, Աստծո ընտրած, Աստծո արյան կին։ Եվ ուզում եմ ուշադիր հետևես այս մեկ համարին։ Մեմփոբեստենը չեր առնում շնորհք Դավիթից, որովհետև Դավիթը նրան ու նրա կաղությունը ու նրա խեղճությունը ողորմեց։ Հետո ուշադիր հետևում է, երբ որ ես ընթերցում եմ երկրորդ թագավորաց 9-րդ գլուխը, Դավիթը շեշտեց, երբ որ Մեմփոբեստեի հետ խոսում էր, ասեց, հալա դեռ Սիբայի հետ խոսելուց նույնիսկ, ասեց ես ուզում եմ ողորմություն անեմ, ինչի համար, Հովնաթանի համար, Հովնաթանի սիրո համար էր, որը Դավիթը ուզում էր
կարևոր չէր մենք փոբեստենք կաղա, քոռա, քաչալա, հարուստա, աղկատա, տանավորա թե անտոնա։ Դավիթի համար Հովնաթանը կար։ Երբ Աստված մեզ նայում էր մեղքի մեջ թաղված, նա մեզ չէր նայում մեր մեղքերի մեջ, նա նայում էր իր որդու սիրո մեջ։ Նա մեզի չէր ողորմում շնորհելով, որովհետև մեզի խղճաց, այլ որ շնորհեց իր որդու սիրո համար, որովհետև որդին մարդկության համար կյանք էր զոհել։ Աստծո համար հարց չկա, թե դու ով ես, հարցը իմ ու քո մեջ է, ես ու դու ընդունում ենք այդ ծերի փրկությունը, այդ շնորհքը շնորհված իր որդու թափված արյունովը։ Երբ որ Դավիթը հարցում էր հարցնում, նա բացարձակապես գաղափար չուներ Մեմփոբեստեի մասին, ով է, ինչ է, ինչ դիրք ունի, ինչ վիճակում է, ասեց ով էլ որ կա, իրեն Երուսաղեմ բերեք, ես իր հետ ուզում եմ երկխոսության մեջ մտեմ, ու երբ որ երկխոսության մեջ մտավ, ասեց ամեն բազ քեզ շնորհված է, քո հորիցդ ժառանգված, ու դու պալատի մեջ պիտի կյանք ապրես։ Երբ որ Քրիստոսը իր կյանքն էր զոհում էր համայն մարդկության համար, որոնցից ես ու դու ենք։ Եվ փառք եմ ասում Աստծուն, որ ես ու դու այդ հրավերքը ընդունեցինք։ Եվ այսօր այդ Աստվածը, երկինքի ու երկրի Տերը մեզի շնորհում է, ոչ թե որ մենք խեղճենք, ոչ թե որ մենք ողորմելի ենք, ոչ թե որ մենք նրա խիղճը կարողացանք շարժել, այլ մեզի շնորհում է իր Քրիստոս որդու սիրո համար։ Հասկանում ենք դա։ Ժամանակ է պետք, հավատք, հարատևել է պետք, մնալ, սպասել ու առնել պտուղները այդ շնորհքի, որ քաղցր է ու բարի, երբ բերանդ կառնես ու կհամեմես ու քո մարմնին մաս կկազմես։ Երբ կյանքդ փոթորիկ է, բայց ներսդ շնորհված է Աստծո խաղաղությունով։ Երբ որ ամեն օր անհաջողություն է, բայց քո ներսից հոգին աղաղակում է հաջողություն։ Երբ որ բոլորը քեզանից երես են դարձնում, ինչպես Մեմփոբեստեից երես դարձրեցին, հանկարծ երկնքի Տերը քո վրա է ուշադրություն դարձնում։ Ու քեզի ընտրում ու զատում ու առանձնացնում ու ասում է մնա ինձ հետ, որովհետև քեզ համար թագավորություն ունեմ։ Սիրելիներս, սրանք հատվածներ են, որ ես ու դու պիտի մտածենք, խորհենք, առնենք, հավատանք, ճաշակենք։ Մեր փրկությունը արդեն խաչի վրա տրվեց։ Մենք ունենք Քրիստոսի թափած արյան մեջ փրկություն։ Դրանով չի ավարտվում մեր կյանք այս երկրի վրա։ Դեռ մի ամբողջ շարունակություն ունի, որը կոչվում է շնորհքի կյանք։ Եվ սատանայի մեծագույն նպատակը, որ դու այդ կյանքը չապրես, այլ քո ամբողջ կյանքում դոփես ու կասկածես, հավատաս ու կասկածես, հավատաս ու կասկածես, ինչի վրա, ընդամենը փրկված ես, թե ոչ։ Նման կասկածոտ մարդ չի կարող շնորհք հասկանա։ Եվ եթե ես ու դու այդ շնորհքը չհասկացանք, մենք բան չունենք այս աշխարհին տալու։
Դավիթը Մեմփոբեստեին տալիս էր, որտեվ նախ ինքն էր ստացել, ինքն էր հասկացել։ Եթե դու չունես, ինչ պիտի տաս կողքինիդ, քո կնոջդ, քո ամուսնուդ, քո երեխեքիդ, քո եկեղեցուդ անդամ քրոջը ու եղբորը։ Դրա համար տխուր ու ցավալի, երբ որ տեսնում եմ մարդիկ շատ արագ ընտրում են իրենց փրկությունը ու հաջողությունը թողնելու եկեղեցին ու աշխարհում փնտրելու։ Չկա, մենք արդեն ինչ ընդեղից եկանք, էլ ուր ենք գնում։ Ցավ է, բայց ճշմարտություններ, եթե ես ու դու դեռ մնացել ենք, հաշվի չառնենք, հիշիր, սատանան հետապնդում է ինձ ու քեզ, որ մի օր ևս ինձ ու քեզ էլը տանի այնտեղ, որտեղ որ ես ու դու ականատես եղանք, մարդիկ որ որոշեցին ու ընտրեցին դուրս գալ ու աշխարհը փնտրել։ Շնորհքը Տիրոջ եկեղեցու մեջ է։ Դրա համար կանչեց իր մարմինը ու ասեց ես եկեղեցին եմ ամբողջացնելու իմ ներկայությունովս, իմ հոգով եւ ճշմարտությունովս։ Տերը շնորհի քեզ, Տերը քեզ իմաստավորի եւ առաջնորդի։ Հրաշափառ Քրիստոսի ձեռքերի մեջ քեզ կհանձնեմ։ Այո եւ ամեն։